Բռնության տրավման խորը ազդեցություն ունի անձի և իր բնականոն կյանքի ընթացքի վրա։ Անկախ նրանից, թե բռնության որ տեսակն է տեղի ունեցել՝ ֆիզիկական, հոգեբանական և այլն։ Տրավմայի արդյունքում անձը կորցնում է վստահությունը սեփական անձի, մարդկանց և առհասարակ իր կյանքի նկատմամբ։ Սակայն սա հաղթահարելի է։ Ես գիտեմ, որ երբեմն թվում է խոսելը ավելորդ է, որ չխոսելով ավելի ապահով է, սակայն իրականում խոսքը կարող է լինել առաջին քայլը դեպի ազատություն։ Դու մեղավոր չես, որ ենթարկվել ես բռնության։ Դու արժանի ես սիրո, հարգանքի, հանգստության։ Դու կարող ես նորից շնչել, ապրել կյանքը այնպես, ինչպես դու ես ուզում։ Եթե դու դեռ չգիտես ինչպես, ում կամ երբ դիմել, դա նորմալ է։ Կան աջակցման կենտրոններ, հոգեբաններ, մարդիկ, ովքեր կարող են քեզ օգնել։ Եվ ամենակարևորը, դու կարող ես ավելին, քան կարծում ես։